Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանելյանն ահազանգել է նկատելով, որ հեղուկ գազի միջնացված արժեքը վերջին շրջանում 110-120 դրամից վերջին օրերին բարձրացել է հասնելով 180-200 դրամի։ Փորձել է հասկանալ, թե ինչն է պատճառը։ Տեղեկացին, որ գազի դիֆիցիտ գոյություն ունի հեղուկ գազի, որ բեռնատարները լավսի անցակետում կանգնած են, բեռնատարի վարորդները փորձել են պարզաբանում ստանան վրացական կողմից պատրուլին։ Դեսպանատունը չի պատասխանել, Հայաստանի դեսպանատունը կապի դուրս չի եկել, իսկ վրացական պատրուլը պարզաբանել է, որ խնդիրը ռուսական կողմից է։ Նրա դիտարկման պատճառն այն է, որ հեղուկ գազ ներմուծող բեռնատարերը չեն կարողանում անարգել անցնել սահմանը, ինչի արդյունքում էլ առաջացել է հեղուկ գազի արհեստական դիֆիցիտ և թանկացում։ Պատգամավորը նշեց, որ նախկինում հեղուկ գազ ներմուծող բեռնատարները վտանգավորությամբ պայմանավորված սահմանն անցնում էին առանց հերթի։ Հարցը ուղարկել եմ և Պեկին, և Էկոնոմիկայի նախարարությանը, պահանջել են իրենցից, որ պատկան մարմինների հետ կապնվեն և մեզ պատասխան տան խնդիրը ինչու՞ն է կանգնում։ Վրացական կողմի մեղավորությունն է, թե ռուսական կողմի մեղավորությունն է, որ բեռնատարները չեն կարողանում առաջ շարժվեն։ Դանելյանը նշեց, որ իրավասու մարմինները ևս պետք է օր առաջ միջոցներ ձեռնարկեն, որպեսզի հայկական բեռնատարները կրկին կարողանան առանց խոչընդոտների գազ ներմուծել։ Այդ կերպ հնարավոր կլինի վերահսկել ու կանխել հեղուկ գազի շուկայում շարունակական թանկացումը։ Հակառակ դեպքում մոտակա ժամանակներում Հայաստանում հեղուկ գազի դիֆիցիտ կառաջանա։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։